Վաղանիսում ենք Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերից մեկում, ողջույն։ Բնակավայրը նոյեմբերյանի շրջանում է, Իջևանից 32 կիլոմետր հեռավորության վրա։ Իջնենք ու ներկայացնենք սահմանապահ բնակիչների կյանքը։ Ձեզ Արմեն Այմանում։ Ձերս հողը տափայց։ Նորմալ է։ Նորմալ է, հա։ Ինչ եք անում, ինչ գործ եք անում։ Կուկուրուզեմ ցանում սիվին։ Ահա։ Եգիպտացորեն էլի։ Եգիպտացորենը հետո լոբիա, հետո վարունգա, պամիդորա, գազարա, ամեն բան ցանում ենք։ Իսկ այս հողատարածքները, որտեղ դուք մշակում եք, տեսանելի են սահմանից։ Էս էլի գնում ես, օրինակ ներքևանում ես մի քիչ, իջնում եք մի կիլոմետրի չափեն այնտեղ արդեն իրան սահմանն է։ Մեր սահմանն է, իրան սահմանը։ Էս մի կիլոմետր։ Հա, մի կիլոմետր հազիկլի։ Էս գետը որ գնում ասե, վերջում մերն է, արդեն ընդի մեր պոստերն են։ Գետը գնում է դեպի Ադրբեջան։ Հա, էս ջուրը գնում է Ադրբեջանը, գնում է մեր այն Իջևանի շրջանի Ջավազ գյուղին ասում, Բարեկամավան։ Ահա։ Բարեկամավարի Բերքաբեր գյուղն։ Բերքաբեր, այո։ Բերքաբեր գյուղն է, հենց անմիջապես Այս ջուրը հենց է գնում։ Այս ջուրը գնում այնտեղ միանում նահանձեց։ Իջևան եկող ջրերին գնում է սա այնտեղ միանում։ Իսկ հաճախ են կրակում։ Չէ, առայժմ վերջի շրջանում ոնց որ թե հանգիստ։ Հա, ոնց որ ինչ որ կարելի ասել մի 2-3 ամիս հանգիստ են։ Հա, բայց երեկոյան ժամերին մի կրակում են։ Այս ամբողջ տարածքը սա գնում է խաղողի այգիները։ Հա։ Ինչ խաղող է այստեղ աճում։ Դե տարբեր սորտեր է ես։ Բայց գինու համար Այն հաղկինու խաղողը։ Մեզ մոտ է շուտվա տեղադրած վազներա տեղադրած շուտվա։ Հա, սա զուտ գինու խաղող։ Հա։ Դե մենք մշակում ենք, կարտոշկա ենք ցանում, օրինակ էս մարգերի մեջ կարտոշկա ենք ցանել։ Հա, որ հողը զանիչ չլի, հա, ցանում ենք։ Հետո գազարա, լոբիա, եսին պամիդորա, ծիծակա, բիբարա, դες բաներ ցանում ենք։ Մեզ մոտ մենակ մի քիչ լավ չի ստեղ աճում, Ադրբեջանը։ Էտել եք արդեն խաղողները։ Հա, սա արդեն է տասը, հա։ Շուտ են գտել, ես մի ամիս առաջ են գտել։ Մենք իմացանք, որ Երբ սկսի աշխատել, այսպես ասած։ Հա, սա այն հիմամանում է, որ սա արդեն այն ժամանակ, որ մենք գտում ենք, սա սառը ժամանակ է գտել, այն ժամանակ ջուր չկար, իսկ հիմա արդեն սա արդեն ջուրը կատկատում է։ Այդ ջուրը արդեն ընկել է, սա պետք է կապենք մենք։ Այս եգիպտացորենը հենց այսպես հատիկով դնում եք, ինքը սկսում է աճել։ 3 հատիկից 4 հատիկից գցում ենք։ 30 սանտի վրա տնկում ենք, թաղում ենք։ 30 սանտի վրա հեռավորության վրա 30 սանտի։ Կարելի է ասել 20-25 սանտի վրա հեռավորության վրա թաղում ենք։ 4-4 3 գցում ենք։ Մենակի գործ է, էլի այսպես ասած։ Հա, մենակի գործը հեշտ գործ է, սա դիժակ գործ չկա այստեղ։ Բայց ընդհանրապես ովքեր եք անում հողագործություն։ Ընտանիքով օրինակ ասենք, դեպի ես էլ եմ պաստային իմ գործը սա է, հետո անասուն եմ պահում, ազատ ժամանակներ գալիս եմ այստեղ զբաղվում, հա, մեր գործը առաջ ենք տանում։ Հետո ես իմ դե տղերք ունեմ, իրանք վայրն եմ ծառայում, Շամշադինի մարզերում եմ ծառայում, Ղարաբաղեն, հետո կինս լավ դոկտոր, բայց մի քիչ վատառողջ է, հա։ Մենք շատ լավ ակլենք, եթե կրակոցները դադար են, այ լավ ակլենք։ Այ դրա համար էլ խաղաղություն լինի, բայց դե մի քիչ դժվար է կարելի ասել էլի եսին։ Նայած որ մոմենտներին, որ ժամանակին, որ հա դրանք։ Իսկ հետո երբ եք ջրելու։ Մենք ապրիլի 15-ից պետք է այս ոռոգման ջրեր են տալի մեզ։ Աշոտ Ղուզանյանը հիշեց նաև 90-ականները, երբ զենք չեն ունեցել, բայց կարողացել են պաշտպանել իրենց տունն ու տեղը, իրենց հայրենիքը, տալով 8 զոհ։ Ես
37 թվականից ծնված եմ, 82 տարեկան մարդ եմ եսա, շուտով կլրանա։ Հետո մեր երիտասարդությունը սա հրացան չունեն, ոչ մի բան չունեն այն ժամանակ։ Ոչ մի բան չունեն, պրոստը մեր սոխոզումը այն ժամանակ դե սոխոզ էր։ Սոխոզում ունենք 4 հատ թե 5 հատ ախոտ հրացան։ Ոչ պատրոն կար, ոչ մի բան կար, որ ասենք մարդիկ առաջ գնան ինչ-որ մի բանի օգնեն։ Հա, վերջը այնհենց որ այն ժամանակն է դժվար էր։ Ջոկատ կազմավորեցիք։ Այո, ջոկատ կազմակերպին տարբեր տեղեր։ Հա, իսկ սրանք արդեն այդ ջոկատը կազմակերպելուց հետո մեր ֆիդայինները բանը որ եկել էին, սրանք մեր հարսնակարից դենը, մեր հայ ոսկեպարից դենը բարձրը մեր հայկական տարածքն է, թուրքերը մի ժամանակ եկել են այնտեղ գյուղ էին կառուցել։ Հա, նրանք այնտեղից փոխվեցին վերտալյոտներով իրանց վախից վեկացան վերտալյոտներով տարածք տեղափոխեցին ադրբեջանցիք։ Կոչի կողմից, մեր ոսկեպարի կողմից, մեր բաղանիշի կողմից հերու տեղերից եկան մարդիկ, Կիրովականից, Սպիտակից, Ալավերդուց, շատ եկան տղերք, ըստի օգնության։ Մի ժամանակ մեկը տանք արդեն սա քոչել են։ Այստեղ իմացանք, որ Նազելի Գրիգորյանը Աշուղ Նազելին եւս Բաղանիսից է։ Նրա հրաշալի երգերից մեկն էլ նվիրված է իր հայրենի գյուղին։ Բաղանիսը հիմնվել է 5-րդ դարում, ապա ավերվել է մոնղոլական արշավանքների ժամանակ եւ վերականգնվել 13-րդ դարում։ Զավեն Կորկոտյանի խորհրդային Հայաստանի բնակչությունը վերջին 100-ամյակում 1831-ից 1931 թվականներին աշխատության մեջ նշվում է, որ 1831-ին գյուղն ունեցել է 134 բնակիչ, բոլորն էլ հայ։ Բաղանիսը որպես բնակավայր հայտնի է դեռ միջնադարյան ժամանակներից ու Բաղնիս երկու ձևն է ստուգաբանում, մեկը առաջի տարբերակ, որ Բաղնիքից, որտեղ տարածաշրջանում միակ գետն է, որ հոսում է, Ֆերի գոտի բնակիչները իջել են Բաղանիս, Բաղնիք արել, լողացել ու այդ ձևից, եւ երկրորդ ավելի հավանական տարբերակը Բաղանիստ, որտեղ գետի երկայնքով գյուղը որ ձգվում է, աչուձախ բոլորը այգիներ են, այսինքն այգիների վայր, այգիների շատ վայր ու այդ տան տարիների ընթացքում սղվել է ու Բաղանիս։ Այսօրվա Բաղանիսեցին ճակատագրի բերումով գաղտնիք չի ասի, որ սահմանապահ է եւ դրան զուգահեռ նաեւ ինքը զբաղված իր առօրյա գործերով ամենամեծ առաքելությունը այս պայմանը մենք ունենք մեր սահմանապահ կարգավիճակ լինելն է եւ երկրորդ այստեղ ապրելով պետք է զբաղվենք ինչ որ մի բանով, որպեսզի մեր առօրյա կենսական պայմանները ապահովենք։ Գյուղատնտեսությունը ռիսկային է սահմանամերձ լինելու պատճառով հողերի 50% եւ ավելին ուղղակի հնարավոր չէ օգտագործել մեր սեփականաշնորհված հողերի մասին է խոսքը հիմնականում զբաղվում ենք անասնապահությամբ ունենք նաեւ թաթծախախոտի ընդունման կետ որտեղ սեզոնային աշխատանք ունի մոտ 40 հոգի պայմանագրային ծառայողներ ունենք գազի լցակայան ունենք մեր դպրոց բուժկետ եւ այլն Բաղանիսը 2016-ից խոշորացված նոյեմբերյան համայնքի կազմում է։ Բնակավայրը գտնվում է Երևան-Թբիլիսի միջպետական մայրուղու վրա։ Մայրաքաղաքից 175 կիլոմետր է հեռու, Իջևանից 41, իսկ Հայաստան-Ադրբեջան շփման գծից մինչև 1 կիլոմետր։ Բնակավայրի վարչական ղեկավար Նարեկ Սահակյանը համոզված է, որ կարելի է օգտագործել գյուղի միջպետական ճանապարհին շատ մոտ գտնվելու փաստն ու հաջողություններ գրանցել։ Բաղանիսեցին բիզնես առումով դեռ փորձի պակաս ունի բիզնես առումով պետքա փորձի ցերբի իհարկե խորհրդային տարիների փլուզումից հետո խորհրդային տարիներին բիզնես զբաղվելը ուղղակի բացառված էր հիմա նոր սերունդը ավելի շատ է ճանապարհի ֆակտորն օգտագործում ու այդպես էլ պետք է լինի քան ասենք ավելի ավագ սերունդը որովհետև արտադրածը դա ինչքան է լինի մեծ քանակի թե փոքր քանակի ճանապարհի վրա գտնվող գյուղ ավելի հեշտ է իրացվում քան ավելի ասենք խուլ վայրերում գտնվող գյուղը Նարեկ Սահակյանը նշեց նաև, որ գյուղը զբոսաշրջությունը զարգացնելու ներուժ ունի։ Բաղանիսը ունի նաև մշակութային վայրեր, որտեղ տուրիստների համար այլև դեռևս հասանելի չէ, որովհետև տեղակ չեն, ինֆորմացված չեն, կարելի է նաև կազմել տուրիստական քարտեզ, ավելի շատ արշավային, որովհետև Բաղանիսի հարակից անտառում է գտնվում Կոռաբերդ
Դարյան ամրոցը, որը հայտնի է դեռևս մողոլական արշավանքների ժամանակ 1232-33 թվականներին, ու այդ կորաբերտ բառն էլ է, էլի ստուգաբանվում է, որ կոր աշխատանքով է կառուցվել։ Բերդը տեսնել չկարողացան, քանի որ այն դժվարամատչելի վայրում էր։ Փոխարենը հենց գյուղում տեսանք 4-ից 5-րդ դարերում կառուցված ներկայումս կիսավեր Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Գազիֆիկացման, խմելու եւ ոռոգման ջրի հարցերն այստեղ լուծված են համարում։ Նորոգվել են դպրոցն ու բուժամբուլատորիան։ Հիմա էլ անվտանգ գոտում նոր մանկապարտեզ է կառուցվում։ Բաղանիսում 22 երեխա է հաճախում մանկապարտեզ։ Գյուղի փոքրիկների սենյակը դեռ համայնքապետարանի շենքի առաջին արկում է, բայց շուտով պատրաստ կլինի նոր ու անվտանգ մանկապարտեզն իր բոլոր հարմարություններով։ Համայնքապետարանի շենքի արևանությամբ Բաղանիսի միջնակարգ դպրոցն է։ Բաղանիսի միջնակարգ դպրոցը հիմնադրվել է 1974 թվականին։ Այս պահի դրությամբ ունենք 99 աշակերտ, եկող սեպտեմբերին ճիշտ է չեն ավելանում աշակերտները, բայց հաջորդ 2 տարիներին աշակերտների ավելացման միտում ունենք, ծնելիությունը մեծացել է, ուրեմն ամեն առաջի դասարանում ունենալու ենք 11-ական աշակերտներ։ Մեր դպրոցի աշակերտներից ունենք բավականին շատ սովորողներ, որոնք այս պահի դրությամբ եւ բժշկականում են սովորում, ժողովրդի ինստիտուտում են սովորում, տարբեր համալսարաններում սովորում են մեր երեխաները։ Մասնագիտությունների առումով էլի խնդիր չունենք, աշակերտները խմբակների են մասնակցում, մեզ մոտ փայտա փորագրության այդպիսի խմբակ գոյություն ունի, որը անվճար գործում է դպրոցում, շաբաթական 2 օր գալիս է, այդ մասնագետը սովորեցնում է երեխաներին։ Մոտիկ նոյեմբերյան գնում են տարբեր ուրիշ խմբակների են մասնակցում։ Գյուղում ունենք էլի բարի խմբակ, գալիս են մասնագետները, մեր աշակերտները մասնակցում են, այնպես որ եթե հենց դպրոց, չէ, մենք ունենք նաև մարզադպրոց փոքրիկ, այնտեղ հատուկ դասարան կա, մասնակցում են նրանք։ Ներություն ես գեղեցիկ այգին նաև աշակերտներն են մասնակցում։ Այս շաբաթօրյակի օրը մեր դպրոցի աշակերտները այդ կավով, այդ կրաջրով պատեցին, էտել են, այդ ծառերը երևում են արդեն, այնտեղ մաքրել են, սարքել են, հիմա ծառերի բաժակները պետք է պատրաստենք, որպեսզի կարողանանք ամառը հերթապահություն դնենք, գան երեխաները կամ թեկուզ ուսուցիչները ջրեն, որպեսզի լինի։ Եթե բերք ենք ունենում, տարին այնպիսին է, որ բերք ենք ունենում, մենք մինչև 4 դասարանի աշակերտներին սնունդ ենք տալիս։ Այդ ուղարկում ենք երեխաներին, եթե բերքը շատ է լինում, ուրեմն ամբողջ դպրոցի երեխաներն են օգտվում։ Հաճելի զուգադիպությամբ հենց մեր նկարանման օրը Բաղանիսում անցկացվում էր ֆուտբոլային մրցաշար։ Մինչև տղաները պատրաստվում էին, զրուցեցին կազմակերպչի Բաղանիսի միջնակարգ դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչ Ալիկ Գեդիգարյանի հետ։ Ամեն տարի 17, 18, այս տարի 19 թվականները կազմակերպում ենք
Հուշամարցաշար նվիրված ապրիլյան զոհերի հիշատակին։ Առաջ տարին 17 թվականին որ կազմակերպեցինք, համայնքները 3-ն էին։ Այս տարի արդեն 5-ն են համայնքները։ Մեր կողմի Ոսկեպար, Ջուջևան, Կոթի, Բաղանից եւ Ոսկեվան համայնքներն են մասնակցում։ Դպրոցական աշակերտները տարիք կոնկրետ չկա։ Տարիք կոնկրետ չկա, դպրոցական աշակերտներն են կազմակերպվում, հիշենք մեր ուրեմն սահմանում կանգնած հերոսներին, որոնք իրենց կյանքով ուրեմն պահեցին մեր սահմանները։ Նմանատիպ միջոցառումները ես կասեի, որ այս երեխաներին մոտեցնամ սերը համախմբում է, ոգեշնչում է հայրենասիրություն եւ այլն, նմանատիպ ու նաեւ առողջ ապրելակերպ։ ու լավ առողջ ապրելակերպ։ Տղեկ, մի հատ եկեք հավաքվեք։ Երբանից եք ֆուտբոլ խաղում, ոնց է։ Երբանից 4 տարեկանից։ Հիմա պատրաստ եք հաղթելու այս մրցաշարը։ Միշտ։ Ամեն տարի դուք եք հաղթել։ Երբ տարի արդեն կազմակերպվել է, այս Դե մի քիչ հյուրընկալ գտնվեք, ուրիշները թող հաղթեն էսակ։ Այդ մի բանով հյուրընկալ չեմ։ Ճիշտ չի էլ։ երկու տարի Տարի պրծնում թե Իսկապես ուժեղ եք պաստորեն։ Բայց ֆուտբոլի նկատմամբ այդպես սեր կա, որ ուզենաք գնաք ֆուտբոլիստ դառնալ վերջը։ Արդեն չէ։ դեմեց ենք, ինչքան էլ ուզենանք սկսենք չենք կարող, այ փոքր ժամանակից որ ֆուտբոլ ուներ գյուղում, կարելի էր, սերը կարելի։ Այսինքն նոր այս ամեն ինչ է այստեղ զարգանում։ Մի ճիշտը սովոր։ Ինչ եք ուզում դառնալ հետաքրքիր։ Ես տուրիզմ, սպորտաշրջության բաժին եմ տալի ԵՊՀ-ին, գնահատակում եմ տարի։ Ոսել ծրագրավորում։ Կամա ծրվեցին տղեկ, ծրագրավորում, պահանջված մասնագիտությունը։ Տղեկ սահմանին ապրող մարդիկ եք, սահմանապահ, ես այդպես եմ համարում, սահմանամերձ չեմ համարում բնակարար։ Սահմանապահ, ոնց է ձեր կյանքի մասին մի քիչ մեզ պատմեք, էլի։ Սաղի կյանքի նման է էլի։ Կրակոցներ լինում է Դե, վերջին եւ մի 5-6 ամիսը չկա կրակոց, բայց այն սկզբում լինում է, ասենք գյուղի վրա էլ անասունները պահում էինք ներքևը մեր հողերում, մի անգամից իրանց նշանառության տակ էինք, այնտեղ կրակոցներ կար, բայց վերջի 5-6 ամսը հանդարտ էլ են ստումարտի։ Եղել են դեպքեր կրակել են երեխեքի վրա, այստեղ նախանցած տարի ֆուտբոլ խաղալուց են։ Մի քանի օր առաջ մեր վրա էլ մի երկու հատ եկան, բայց լավ խաղալուց կրակել։ Մի քանի օր առաջ դպրոցի հետևն էին, կամ դրա առաջ տարիներ խաղում էինք, էլի Ոսկեվան Բաղանից թիմերն էին իրար մրցում, այդ ժամանակ կրակոցներ եղավ։ Հետո թողեցինք, չանդարտվեց, էլի այդ օրը էլ չխաղացինք, հաջորդ օրը էլ նորից մենք չվախեցանք, էլ եկանք նորից խաղալու։ Դե խաղացուն ձեզ էլ հաղթանակ։ Շնորհակալություն, ձեր գործերներ հաջողեցին։ Ապրեք։ Տղաների մարզմանը ես էլ մեծ սիրով մասնակցեցի։ Պաշտոնական բացման արարողությունից հետո էլ մեկնարկեցին խաղերը։ Արդյունքների մասին այս դեպքում չենք խոսի, քանի որ նմանատիպ հանդիպումներում հաղթում է ընկերությունը։
Այս փոքրիկ այգում են տեղակայված եւ հայրենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակը հավերժացնող կոթողը եւ խաղահրապարակը։ Այստեղ է նաեւ գյուղի վարսավիրանոցը։ Բարև ձեզ։ Կարող եմ մազերս կտրել ձեզ մոտ։ Պետք է կտրեք։ Վարպետ Պենիկ, ինչքան ժամանակ է գործ եք անում։ 58 տարի։ 58 տարի։ 80 քանի տարեկան եք։ 4։ 84։ Կանքի մեծ հատվածը նվիրել եք այս գործին։ Երիտասարդ ժամանակից։ Ու այս շրջանի ամենահին վարսավիրն եք, չէ՞, ոնց որ հասկանում։ Այո։ Ու գյուղում միակը։ Հա։ Ոնց եղավ, որ այս գործին անցաք, կհիշեք։ Հա, ոնց է։ Ես առաջ պատշար էի աշխատում։ Որմնադիր։ Ահա։ Հետո հիվանդացա, բան մեջքս ցավում էր, ծանր գործեր էլի, ասից մի թեթև գործ սկսեմ։ Ու սկսեցի Վարշավա, ասի պետք է Վարշավայր աշխատեմ, ամենաթեթև գործ դա է։ Մենակ ձեր գյուղացիք են գալիս ձեզ մոտ։ Չէ, հարևան գյուղից են գալիս։ Այնտեղ երկել չկան, վարսավիրներ չկան։ Չէ, չկա, իսկական չկա։ Նոյեմբերան կա, նոյեմբերան էլ են գնում։ Մարդիկ են էլի ու որտեղ որ դուր ակալին դեղ են գնում։ Կոնկրետ այս սրահը, այս վարսավիրանոցը երբ եք բացել, այս կոնկրետ։ 1961 թվին։ 61 թվին։ Այստեղ տեսնում եմ ռուսական, այն ժամանակվա սովետական դրամներն եք պարում, ռուբլիները։ Ամենալավ դրամներն էին։ Արժեք ունեին, աշխատանք կար, լավ ժամանակներ էր։ Հիմա ֆուտբոլ չկա։ Ֆուտբոլը 73 թվին էր։ 1973 թվին մեր Արարատ կազմը, որ աշխարհով մեկ նրանուլ բարձրացավ, դուրս եկավ։ Հիմա Լևոն Իշտոնյանը Ամերիկայում է։ Այդ մարդը լավ համբավ ունի։ Հենրիխ Մխիթարյանին չեք սիրում։ Ոնց չեք սիրում, բայց այդպես տղուն չեք սիրի, մեր ամենա լավ ֆուտբոլիստներից մեկն էլ դա է։ Վարպետ Բենիկը հիանալի հիշում էր նաև 1973 թվականի վճռորոշ հանդիպումը։ Ուկրաինայի Դինամոյի հետ էր խաղում Մոսկվայում։ Խփեցին, մերոնք խփեցին, հետո երկու գոլ Էշտոյանը խփեց։ Հա, հաղթանակը դարանք 73 թվի Սովետական միության ֆուտբոլի չեմպիոն դարանք։ Մենք չէ, ֆուտբոլիստները։ Մենք այդ ժամանակ մենք մեզ ենք վերագրել։ Մենք էլ մեզ վրա ենք վերագրել, որ մենք ենք տարել, մենք շատ ուրախացանք, շատ։ Այս իմ դիմաց զորավարների նկարներ կան, Անդրանիկ, Նժդեհ։ Այո, Բաղրամյան, Կուդյակով, Խամպերյանցն է, Բաբաջանյանն է, Իսակովն է, մեր ես դրանց շատ եմ սիրում։ Այդ նախկին ղեկավար զորավարներին ես շատ եմ գնահատում նրանց։ Արժանիք ունեն նրանք, արել են այն ինչ որ պետք է։ Իզուր չի որ ձեր վարսավիրանոցը հենց հայրենականի հուշարձանի մոտ է։ Հա։ Չի առաջ սա 61 թվին ենք շահագործման հանձնել, իսկ նա 60, չէ, նա 66։ Հուշարձանը 66 թվից։ Այս ավելի շուտ է։ 6 տարի հետո։ Բաղանիսից հայրենական պատերազմին մասնակցել է 140 մարդ, 53-ը չի վերադարձել։ Մա իմ տունը, իմ հողը, իմ հայրենիքը թող մուր գնամ։ Ուրիշ երկիր, ինձ մար հայրենիք հա, չի կարա հայրենիք դառնա։ Այո։ Հա, ժամանակին ապրում ես, հա, քեզ համար ասենք աշխատանք ես ճարում ապրում ես, բայց դա հիմնական բան չի, ժամանակավոր բան։ Անաս ունենք պահում, հող ենք մշակում,
Ովքեր եք ընտանիքում արպետ։ Ընտանիքով 7 հոգ ենք։ Ես եմ կինուսա, տղաս, հարսս, 3 երեխեք։ 2 տղա մի աղջիկ։ 7 հոգ ենք։ Վարպետ ջան, այս տարիների ընթացքում տեխնիկան շատ է փոխվել։ Շատ։ Ձեր ձեռքի Շատ։ գործիքները։ Հա։ Հեշտացրել են, չէ՞ գործը ոնց։ Հա, բայ իհարկե, բայ այն ժամանակ ուրիշ էր։ Այն ժամանակ ես ձեռի մեքենայով էի աշխատում։ Անուշեղալ։ Շնորհակալություն։ Վարպետ Բենիկի աշխատանքով իսկապես տպավորված ենք։ Այսպիսի պատկառելի տարիքում նա աշխատասիրության ու պարտաճանաչության իսկական օրինակ է երիտասարդների համար։ Այն էլ սահմանապահ այս գյուղում։ Վարպետի Վարսավիրանոցի եւ հայրենական մեծ պատերազմի հուշարձանի արևանությամբ ապրող Ռազմիկն էլ մեծ զարմացրեց իր նախաձեռնող բնավորությամբ ու ջանասիրությամբ։ Ռազմիկ ջան, մի հատ խնդրում ես հետաքրքիր երևույթը մեր համար բացատրեք։ Այստեղ ինչա կատարվում։ Ես առաջ Սունկ եք աճած։ Ես առաջ սունկ աճացնում էի պարկերով, Ահա։ հետո նա ռեալիզացնելու խնդիր կար էլի։ Մարդիկ լավ սունկ են ուզում։ Այ ունակ քաղաքի մարդուն չես կարա բացատրես, իրան միշտ էլ կարաս խափես։ Իսկ գյուղացին հերվիսել զգմա ինչ սունկ է։ Ու տենց քանի որ ռեալիզացնելու խնդիր կա, ես փորձեցի փորձնական անեմ։ Փորձելով, հա։ Սանմին անտարի սունկն է, բնական սունկ, ոչ մի տարբերություն։ Ես անտարի նույնիսկ Ծառի սունկը։ Անտարի սունկ եմ բերեմ, եթե պետք ալամ իանից, եթե լավ նմուշալամ, նմուշ վերցնեմ, բազմացնեմ, ցանամ։ Հիմա ուզում եմ այս տարածքը ավելի մեծոտ անեմ, որ սա ոնց ասեմ, մի քիչ կոպիտ ալամ, սա փոքր բիզնեսի պես բան է, էլի, ասենք իմ աշխատավարձի, կնոջ աշխատավարձի հետ մի քիչ կողքից օգնեմ, էլի։ Մենք որպես մի քիչ նորմալ ավելի մեծանա, էլի։ Միտքը նա ինքը խոնավության մեջ է Հա, դրված։ ինքը պետք է ջուր սիրեմ, օրինակ այս արևիան վնաս է տալիս շատ։ Ինքը որակից չի ընկնում, բայց որպես շուկայական ինքը արտադրանք արդեն տեսքը ինչի։ ինքը տեսքը այ հիմիկ դեռ նորմալ է, բայց եթե արևը շատ խփի են կողքից, չէ, արդեն բնական է ինքը արդեն տեսքը ընկնում է, այն դեն մեկ ընդ ավելի մուք է, ավելի լավն է։ Բայց ո՞նց է կանում որ ծառի վրա սկսի աճել ինքը։ Սերմը որտեղ եք դնում, այդ ինձ այդ ամենաշատ է։ Կարաս կտրված կանես, կարաս դրելով ծակես, այդ կարգի բաներ, հետո մենակ այդ չի, պետք է կայանաս ճիշտ խոնավություն, ակություն, ամեն ինչ պետք է ապահովես, էլի։ Ամեն մի ծառը մի հատ փոքր երեխի պես բան է, էլի։ Ոնց որ նորից մի հատ փոքր երեխա մեծացնես, այդքան դժվար է։ Սնկով կերակուրներ իրենց ընտանիքում շատ են պատրաստում։ Ռազմիկը վստահեցրեց, որ իր աճեցրած սունկը մեծ պանջարկ է վայելում ամբողջ մարզում։ Չէ, ինքը սնուցում ինքը ստանա ծառից։ Գերանից։ Հա։ Ինքը գետնից ոչ մի բան չի, ինքը կտրած է։ Ես ես ընդհատեցի, այսինքն եւ Իջևան եւ Վանաձոր այսպես գալիս են պահանջարկ ունի ձեր։ Հա, շատ։ Հա, դե ամեն որակով բաներ պահանջարկ ունենում է ամեն դեպքում։ Այս ինչ որտեղ տեսել եք, թե դուք եք հորինել, այսպես ասած։ Չէ, ոչ թե Ձեր միտքն է եղել սա։ Միտքս այն ես պատահական Մոսկվա տեղ աշխատել եմ մի հատ օգրանացի տղա հետը ծանոթվեցի բան, հետո ինքը սկզբնական բաները ցույց տվեց, սկզբնական։ Հետո տենց փորձելով ես սա վրա որ գամ այս այս սարքեմ, երևի մոտորապես մի 10 տարի հետի պես կորցել եմ, որ եկին եմ ես սրան հասել։ Մեկ ուզում եմ ուրիշ ծառայի վրա փորձեմ, մենակ օրինակ ես մենակ աճարի ծառա, փորձեմ ուրիշ ծառայի վրա խոսքի։ Պոպոկի կամ եսի մնդի։ Չեք փորձել մինչև։ Չէ, բայց 99%-ով էլի ստացվելու է։ Հետո սա լավ ինչ բարբերականությամբ է ինքը բերք տալիս։ Այս մի սերմը դրեցիք մի հատ է տալիս ու վերջ։ Չէ, ինքը եթե մի հատ արդեն իան եթե դու արդեն կարում ես վարակից նորմալ ինքը եթե ծլամա ինքը մի 4-5 տարի կարա բռնի։ Բայց սեզոնային է բռնում, էլի օրինակ ինքը կբռնի աշուն, միել ինքը կբռնի գարուն, էլի։ Հա, այդ պարկերով պես չի անում։ Չէ։ Դու սան չես կարող ռեգիրով կատաս, ինքը կլիմայի հետ, բնական տարածքում։ Այս սունկի անունը ի՞նչ է, ձած Ռազմիկ։ Դե ծառասունկ։ Ծառասունկն է։ Այն
Քաղաքներն ասում են վեշ են գա, բայց դա վեշ են գա, չի սա ծառասունք էլի։ Կա խասունք, ծառասունք, սել աղջիկը սա։ Արի բալես։ Արի տեսնենք էլ։ Պապային օգնում ես, արի տեսնենք։ Անպայման։ Արև։ Ինչ է անունդ։ Նանե։ Նանե։ Շատ սիրուն անուն ես, այնքան եմ սիրում այդ անունը։ Նանե քանի տարեկան ես։ Ջերմա։ 8։ Դպրոց ես գնում արդեն։ Երկրորդ թե երրորդ դասան։ Երրորդ Ես դասան։ տղես էլ երեխեք լավ սովորում են։ Ինքն մի քիչ դեռ պակաս է, բայց ընդհանուր լավն է։ Իսկ մեզ տղես համասարան է սովորում ծրագրով։ Անցյալ տարի մեր մարզի մեջ ամենալ բարձր գնահատականը մենակ ինքն է 40 վայրկի, 20 անգլերեն, 20 մաթեմատիկա։ Մենակ այդ տղեն մեր ամբողջ մարզի մեջ անվճար սովորում է։ Կրթաթոշակը ստանում է։ Հիմա էլ ծառայում է, հետո կգնա Ղարաբաղ։ Ռազմիկ Ավագյանը նաև տեղի մարզական խմբի մարզիչն է։ Այդ օրը պարապմունք չունեին, սակայն պատմեց, որ բազմաթիվ լավ սաներ ունի, որոնք թե Հայաստանում, թե արտերկրում մեծ հաջողություններ են գրանցում։ Նանե ջան, ինչ առարկաներ ես սիրում դպրոցում։ Ինք ռուսեն շատ լավ խոսեր։ Շատ լավ։ Նոր Վարշավի պապիկի հետ ռուսերեն էի շփվում, չէ՞։ 3 տարեկանից 2-3 տարեկանից ինքն հենց դիզում բացվեց սկսեց ռուսերեն խոսել, բայց մուլտիկներից սովորել էլի։ Ռազմիկի կինն էլ դպրոցում է դասավանդում։ Չնայած հարցազրույց չցանկացավ տալ, սակայն իր իսկ ձեռքով հավաքեց սունկը եւ շատ համեղ ուտեստ պատրաստեց մեզ համար։ Մենք սահմանամերձ գյուղեր այցելում ենք մի քանի ժամով կամ օրով, իսկ նրանք այստեղ ապրում են, մեծացնում իրենց զավակներին։ Այս մարդիկ իրենց ամենօրյա աշխատանքով են կերտում մեր երկրի ապագան։ Հետևաբար նման բնակավայրերի շենացումը մեր երկրի համար կենսական նշանակություն ունի։ Հպարտության զգացումով, խաղաղության երազանքով ավարտենք Բաղանիսի մասին պատմող հաղորդումը։ Կհանդիպենք առհեռուստաընկերության եթերում։